bare si lineres. Ես որ մենք պարտելին ենք անում։ Զայկան ուրախացել է, առաջարկել եմ իրեն դուրս գանք, նստի ու պլաստիրին, չի ցավացնում, չէ՞ ոտիկներ, պլաստիրինով խաղադրսում, որ հանգիստ է, այս պլաստիրիները, սրան գիտեք, փշրվում է ու անթատ երեխես վախենում է, որ հանկարծ չթափի։ Այստեղ շատ հարմար է փռում ենք, բայց հիմա ինքը նայում է, որ պլաստիրին չունի, լրի վերջացել է քոնը։ Բա ինչով ես խաղալու։ Չունես։ Ta-da! Bați! Singură! Bați, țing! Ուրեմն, ովքեր կհիշեն, սա Զոյկայի նոր տարվա, այսինքն իր այդ advent calendar-ի բաներն է, Playmobil-ի այս բաներն է, պլաստիրիններն է, որ 24 հատ սրանցից էր, ամեն մի, այսինքն ամեն մի պատուհանի մեջ եւ ամենքի հետ, դե սրանք վրան էր հագնում այդ ֆորմաները եւ ամեն մի պատուհանի մեջ գեղեցիկ կտրելու ֆորմաներ, ու ես դե որ ինքը բաց էր, միանգամից չորանալու էր, ես այսպես հավաքել եմ, պահել էի ու այսպես քիչ-քիչ տալիս է, չնայած էլի ունենք, ընթացքում էլի ենք միանգամ էլ 5 հատանոց է, չէ՞ առել, հա, ոնց որ էլեններ առել իր համար, կարծում եմ, ու այդպես ունենք դեռ տանը, ինքը թաքստոցից հանում եմ, ինքը գիտի վերջացել, հա։ Հիմա դու մի հատ սիրուն կրտնակ դելես, կրտնակ, հիմա դու սիրուն խաղում ես, ես մի փոքր զրուցեմ, լավ, օքեյ, օքեյ։ Բարի լույս սիրելիներս, ողջույն։ Ինչպես տեսնում եք, դրսում ենք այսօր հունիսի մլակա, ոչինչ, արևս։ Այսօր հունիսի 3-ն է։ Ու ըստ հավանականության դուք տեսանյութը կտեսնեք հենց այսօր։ Հունիսի 3-ն է, առավոտ շուտ է, երեխեքին ճանապարել ենք ու ես ու Զոյկան դուրս ենք եկել տեսակ, Զոյկան խաղա, ես էլ մի փոքր զրուցեմ ձեզ հետ։ Ուրեմն, ինչի էսպես որոշեցի, որովհետև այս երկու օրը, նախորդ երկու օրերին ես անդադ նկարել եմ տանը, ինչ եմ պատրաստում, ինչ եմ անում, նկարել եմ երեխաներին, բայց ես ինքս հետո հասկացա, որ ես ընդհանրապես չեմ լինելու այդ տեսանյութում, չկամ, ու որոշեցի, որպեսի իրական լինի, այսպես ասած, չլինի էլի, որ խառը հետ առաջ, ասենք ես խոսեմ, հետո այն ինքա, այսպես ասցի ես խոսեմ ու ասեմ, որ հիմա ես այսպես կտեղադրեմ այս հատվածը, հետո արդեն լինելու է հատվածներ մեր նախորդ օրերից, այսինքն երեկվանից առաջի օրվանից կտեսնեմ, որ հատվածները ես առհասարակ երբ հետաքրքիր պահեր ա լինում, ֆիքսում եմ, նկարում եմ ու ոչ միայն, այնպես չի, որ ես միայն նկարում եմ վլոգի համար, ուղղակի մեր ընտանեկան արխիվի համար էլ։ Ու հետո նայում եմ արդեն, որ տեսանյութերը, որ հարմար եմ գտնում, տեղադրում եմ YouTube-ում, սոկես ուզում։ Զգուշ, զգուշ բռնի արևս։ Հա, ուրեմն, ինչ էի ուզում ասեի։ Ինչի այդքան չէի նկարվել, ու շատ զբաղված էի, թե արդեն նշել եմ, տարեվերջա երեխաների այդ ավարտականի հետ կապված, արդեն գիտեք, Էլենես ավարտական դասարանում է, 8-րդ դասարանում, իսկ մեզ մոտ 8-րդ արդեն ավարտական դասարանը, ու ինքը պետք է շարունակի արդեն այլ դպրոցում, այդ մասին արդեն շատ ենք խոսել, նույնիսկ դպրոց ընդունելու օրն ենք մենք գնացել, միասին ենք գնացել դպրոց, մի խոսքով, այդպես ու հիմա, քանի որ Էլենը իրենց դասարանի ավակն է, դրա համար են ամբողջ այդ պատասխանատվությունը իր վրա է, ու ոչ միայն, ճիշտ է, շատերին կթվա, թե Եվրոպայում չկա նման բաներ, այդ վերջի զանգը, ճիշտ է, վերջի զանգ հասկացողություն չունեն իրանք, ինչ որ հրաժեշտ դպրոցին, միջոցառում, ելույթ, այդպիսի բան չէ, բայց դե ավարտական մեծ միջոցառում, խնջույք, բալ կամ ու չգիտեմ ինչ այն իրանք կոչում, վիպուսկն է, այսպես ասած, ունենում են, նայած ով ոնց է նշում, մի քիչ քան շատ են մլակները այստեղ, որովհետև արդեն շլորները հասնում է ու դրա հետ է երևի կապված։ Ուրեմն, ինչպես նշեցի, այս Էլենը իրենց դասարանի ավակն է, այդ ինչպես որոշվեց այս տարի, այսինքն դե արդեն որ բանի 8-րդ դասարանի սկզբում, ինձ կանչեցին դպրոց ու ասացին, որ ուզում են, որ Էլենի թեկնածությունը առաջարկեն, առաջադրի դասղեկը, իրենք երկուսով ունեն դասղեկը եւ օգնականը որպես դասարանի ավակ, ու ես այնքան զարմացա, ինձ համար այսպես մի հատ շոկային էր, ինչի համար
համար, որովհետև ի սկզբանե ես գիտեմ, որ դասյանի ավակ նշանակում են ավելի ակտիվ, ավելի, այսպես ասած, ճտպտ, ավելի իրեն ամենտեղ գցող, այդպիսի երեխու, իսկ դուք արդեն գիտեք, որ իրենը այդպիսին չէ։ Ու ես երբ որ ասեցի, շատ ինձ գեղեցիկ կերպով բացատրեցին, որ մեր փորձը, մանկավարժական փորձը ցույց է տվել, որ Էլենը ու այդպիսի երեխաները ավելի մեծ ազդեցություն ունեն մյուս երեխաների վրա։ Ու ասացին, որ Էլենը, չգիտենք ինչպես է դա իր մոտ ստացվում, բայց ինքը կարողանում է ազդեցություն ունենալ դասարանի մյուս երեխեքի վրա, լավ կողմով, ասում է, ինքը կարողանում է շփվել բոլորի հետ։ Դե հիմա իրենք գտնվում են հասունացման շրջանում, դասարանում 14-ից 15 նույնիսկ 16 տարեկան ունեն, որ ասենք կրկնել են 8-րդ դասարանը, այսինքն միջնակարգ դպրոցի 4-րդ դասարանը, ու ասենք այն ամենաբարդ շրջանն է, ու ասում է Էլենի միջոցով մենք կարողանում ենք շփվել բոլորի հետ, ասում է այն ամենակամակոր երեխեքը, որ ասենք տղաները, որ կարողան նստեն ու ոչ մի բանի չպատասխանեն, ասենք նստեն ոտքերը սեղանի վրա դրված կամ ինչ-որ մի բան, դե գիտեք ես եղել կամ էլ չեմ խոսում ձեռք բարձրացնել կամ բան, ու ասում է դա Էլենի մոտ ստացվում է, բավական է, ասում է Էլենը պատտվի մի հատ իրենց նայի, իրեն խոշոր աչքերը այսպես հարի վրեն, ասում է մի անգամից իջացնում են ոտքերը ու խելոք նստում են նույնը սովորելու առումով, մի խոսքով ու դասյանի երեխաների համաձայնությամբ եւ ուսուցիչների համաձայնությամբ ինքը նշանակվեց ավակ։ Ու երբ որ ես վերջի անգամ գնացել էի ծնողական ժողովի, շնորհակալություն հայտնեցին ու ասում են, չեք պատկերացնում ինչքան մեծ ազդեցություն ա թողել իր նա Էլենը դասարանի վրա, հիմնականում ասում է երեխաները վատ վարքի դեր երեխաների վարքն ա փոխվել շատ ու սովորելու առումով ինքը շատ ա օգնում։ Ճիշտ է, ես մեկ-մեկ նեղվում եմ, մի քիչ ծաստում եմ իրան, ասում եմ, պետք չի այդքան ինքնամոռաց տրվել իրենց ուղակի, ասում եմ, մամա, ախր իրանք գիտեմ, որ կարող են սովորել, բայց չեն սովորում, դե հիմնականում տղաները կամ աղջիկները այդ տարիքի, որ արդեն ծնողների համար միևնույնն է ավստրացիների մեծ ամասնության համար, իրենք երբեք չեն ստիպում երեխուն լավ սովորի կամ չգիտեմ ինչ, երեխաներ էլ կան, որ այնքան իմ համար է պատրաստ է, այնքան ապահոված են, որ իրենց միևնույնն է սովորեն, աշխատեն, գիտեմ, որ իրենք այնպիսի ժառանգություն կստանան իրենց հայրերից, իրենց պապերից, նստի, իմ նման նստի, որ իրենց ոչ սովորել, ապետ ոչ աշխատել, ու ասենք Էլենը կարողանում է այդքան ամեն ինչը իրենց հասանելի դարձնի, որ դա ձեր կյանքն է, ոչ թե ձեր ծնողներով պետք ապրեք, այլ դուք պետք է ստեղծեք ձեր եւ հետո նաեւ ձեր երեխաների համար, իհարկե այնքան ենք մենք, այնքան ենք իրենց ասել, որ այդ ամեն ինչը նստել է իրենց մեջ, ոչինչ, սենց սիրուն նստի, ոտքերը տակ ներ ծալել, ասում նայեք ոտքերս ինչ եղավ, սիրուն նստի իմ նման, հա, ու այդպես, ու ասենք ինքը հիմա դե արդեն ավարտականա, մի ամիս մնաց ու ամբողջ օրը կոնսպեկտներ ա գնում, գրում, ռեֆերատներ ա պատրաստում երեխաների համար, ասում ա, որ իրենք երկրորդ շանս ունենա, տվել են ուսուցիչները, որ գոնե ամեն առարկային ռեֆերատներ հանձնեն, որ գոնե 5-երով չավարտեն, 5-ը այսինքն 2-ս էլի, որ գոնե մի փոքր բարձր գնահատականներով ավարտեն, մանավանդ երեխաներ կան, որ ասենք արդեն իրենց 5-երորդ չէ 9-րդ տարին է ու իրանք կարող են արդեն էլ չսովորել, այսինքն պարտադիր ուսուցումը այստեղ 9 տարի է, եթե արդեն երեխան 2 տարի նույն դասանը մնացել, արդեն ունի իր 9 տարին ու կարող է դուրս գալ հանգիստ գնալ ինչ-որ ուրիշ աշխատանք անել, ու ասում է, որ գոնե ձեր այդ ատեստատի մեջ չունենաք վատ գնահատականներ, որ հետո ոչ դուք փոշմանելու առիթ ունենաք ու համել, որ ձեր երեխաներին կարողանաք գոնե երբ որ խելքներդ գլուխներդ հավաքեք ու փոշմանեք ձեր չսովորած օրերի տարիների համար, որ ասում է գոնե երեխաներին, երբ որ դուք ձեր երեխաներին խորհուրդ տակ, որ իրենք լավ սովորեն, ամաչելու բան չունենակ էլի, որ երեխեն ասի, դու իբր եփես սովորեն, որ իմ այլին ձեզ ասում, մի խոսքով, հա, այդպես ինչ էի ուզում ասել, ու հա, ես էլ եմ շատ ուրախ, ես ճիշտ է, ինքը շատ է տանջվում, շատ ամբողջ օրը գրում է, ջնջում է, նույնիսկ իր հաշվին բաներ է առնում, տետրեր է առնում, իրաց տետրերը վերցնում է, նորից գրում է, գրում է կոնսպեկտներ, բան, ամեն դեպքում, եթե ինքը պատրաստական օգնում է, ու ասենք ինձանից գումար, դե իրենք գիտեք, ես տանում եմ գրպանի գումար, մենք իրենց տալիս ենք ամեն ամիս, ու ինքը եթե իր այդ թաշենգելդով կարող է հավաքել ու երեխեքին ասենք ինչ-որ տետրեր, թղթեր կամ ինչ-որ բաներ առնում, գրում է, որ իրենք կարողանան դրա միջոցով կարդալ, ավելի գեղեցիկ ռեֆերատներ կայացնել, մի խոսքով
Et etpes u hima hasela herte avartakanin. Ichi phri, vor ireng petka durs gnan khagakits durs. Etpes nsti khagakits durs kamban u et amen inch kazmagerpchakan hartsere Elena-n u mir dasqeki het, yerku dasqekner unen, u iharke im oknutsyamb et hartserin shat em oknum irents, dra hamar shat zbaghvats am linum, shat aveli zbaghvats am linum, u mi banel vor Zoyka-n el, hima Zoyka-in el vonts tesnumek, amen որ չի որ տանում եմ մանկապարտեզ այն օրերին, որ օրերին, որ ես առավոտյան տերմիններ ունեմ, իրեն տանում եմ, որ հանգիստ գնամ ու հետո գնամ վերցնեմ, ինչի, որովհետև համ գիտեք, մանկապարտեզը շատ հեռու է ինձանից։ Մինչև գնում եմ, գալիս եմ, կես ժամ անցնում եմ, նույնիսկ գնում եմ, գալիս եմ կես ժամ, ոնց որ ասած, ես 1 ժամ կորցում եմ այն բանի համար։ Հա, գիտեմ, որ 2 ժամ իմ վրա է։ Ոչինչ, որ 2 ժամ երեխես մնամ անկապարտեզում ու էլ են դեպքում, երբ որ հիմա արդեն շատ երեխաներ տանն են ու քիչ են երեխաները հիմնականում դրսում խաղում են, ուղակի խաղում են բակում, այդ խաղահրապարակում կամ բան, մի խոսքով ինձ համար էլ ավելի հաճելի է այս քանի ամիսների ընթացքում, որ Զոյկան միշտ է ջամերին տանը չի եղել, ես հիմա իր հետ տանն եմ ջան։ Իրավել գրտնակ բերեն։ Գրտնակ բերեն, քեզա ես կգնամ կբերեմ, սպասի վերջացնեմ, լա՞։ Հա, ես էստեղից կասեմ պապան կտա պատուհանից։ Հա, ուրեմն ինձ էլ է հաճելի, որ ես իր հետ խաղամ, ես իր հետ ու մենք ամեն առավոտ, որ երեխեքին ճանապարհում ենք, մեր համար նախաճաշ ենք պատրաստում, հետո ի՞նչ ես կերել այսօր։ Ջու։ Ջու եւ ամթոր վարուկ։ Հա, որ բան անենք, այդպես պատրաստում ենք, ինչ որ հետաքրքիր խաղեր ենք խաղում, զարգացնող ինչ որ բան ու ինձ էլ է հետաքրքիր աշխատեմ իմ երեխու հետ։ Դրա համար ամեն օր չի որ տանում եմ, էդ էլ այդպես։ Հա, ու համել է մի բան էլ կա, որ նկատեցիք արդեն, գրիպ է ու դրա համար այդքան էլ հաճելի չէ խոսելը, աչքերս ուռած էր ահավոր, դե դուրս տված արդեն գիտեք, ի՞նչ էլ արդեն աչքերս ահավոր ուռած ու ես չեմ, գիտեք, որ ես չեմ ցանկանում, ես ուզում եմ իմ վլոգի միջոցով ձեզ տրամադրել, ձեզ փոխանցել միայն բարձր տրամադրություն, որ ամեն բան լավ է, այսպես ասած մոտիվացիա այն բանի, որ չեմ քանդում, որ կյանքը հիասքան չէ, ուղղակի պետք է վայելել կյանքի ամեն մի վայրկյանը ու ես չէի կարող, ասենք, հիվանդ դեմքով ուռած աչքերով, այսպես գրիպոտ վիճակով նստել ու ասել կյանքը հիասքան չէ, դրա համար ինքս չէի նկարում, այդ էր պատճառը։ Հա, ու հիմա ինչ պետք է անենք, տեսնենք, սուրճ երևի խմենք, տեսնեմ ամուսինս գալիս է, դուր սուրճ խմենք իրար հետ, ինքը այսօր տանն է։ Հա, գրտնակը կբերի հետը, շատ գործեր ունենք անելու, տերմիններ ունենք անելու, բայց այդ ցերեկը արդեն, տեսնենք հետո ինչ կա, արդեն գրանցումներ արել եմ, ես ամսվա համար շատ հանդիպումներ ունենք, իմ արդեն են շարունակական իմ հիմնական ուսուցման համար, մի քանի տեղ ու ամբողջ օրը, այսպես համերախոսն է իմ ձեռքը, ես համակարգչի դիմաց նստած, բաները մուղարկում եմ, մի խոսքով, այդ մասին շատ չմանրանամ, երբ որ արդեն պատրաստ լինի, ես արդեն վերջնական ձեզ կասեմ ամեն ինչ, ինչը ոնց երբանից, դա էլ այդպես ոնց տենում եմ, արդեն շատ երկար խոսեցի, զրուցեցինք, հիմի անջատեմ, մի փոքր Զոյկայի հետ խաղանք, մինչև տեսնեմ, սուրճ կխմենք, թե ինչ կանենք, հետո էլի ընթացքում տեսնենք ոնց, որտեղից, հաջորդ վլոգում իհարկե, արդեն նորից կսկսեմ նկարել, իսկ ես այսօր կմոնտաժեմ այս վլոգը, կտեղադրեմ այն հատվածները, որոնք նկարել էի 3 առաջի օրը, ու կպատրաստեմ ձեզ համար մի հատ հետաքրքիր վլոգ, հետաքրքիր տեսալիոտ, թե ինչ։ Մենք ասում ենք լավ եղեք, առողջ եղեք, ուրախ եղեք, ուրախ եղեք, դրական մտածեք։ Ահա, քեզ էլ ցույց տամ, հա, ես ցույց կտամ, ամեն բան շատ լավ է։ Դե հիմա արդեն հաջորդիվ արդեն առաջարկում եմ տեսնեք մեր նախորդ օրերի նկարահանած փոքրիկ հատվածները։ Ուրեմն, սա էլ Ալենիս, թեքվի արևս կոշիկները, ահա, պատտվի կողքի տղես, Թոմի Հիլֆիգեր, պապայի կոշիկներից էր ինքը ուզում, ամուսնուս գնել էինք, հումանիկից ենք գնել, ուղղակի իր հակով
չկար, իր չափսը, տեսեք, ինչքան նուրբա, լթեքվի լույսս, ինչքան նուրբա, ինչքան սիրուն ա ոտի վրա, դե ինքը հագնելու այն լրիվ կարճ նասկիներով, որ ես էլ չերևա, առել ենք այդ նասկիները, գնել ենք հումանիկից, բայց քանի որ իր չափսը չկար, դե պատվիրել ենք, եկել էր, ասես տուն առաքենք, ասինք չավելավա, դե մեր մոտ ա խանութը, կգնանք կվերցնենք, ահա, ես էլ կտրոննա, որ եթե բան չլիներ, հետ վերադարձնենք, փոխենք, այսինքն, բայց ամեն բան նորմալ ա, իր չափսն ա, մի խոսքով շատ լավն ա։ Քանի որ նախորդ վլոգում ցույց չէի տվել ու մարդիկ շատերը գրել էին, որ շնորհավոր են կոշիկները, որոնք չտեսան, ուղղակի այդպես էր ստացվել, այդ պահին ժամանակ չունեի նկարելու, բայց դեռ չենք հագել, մտածեցի Ալենին ես էլ գա, միասին ցույց տամ այս իմ կոշիկներն, հա, սպորտային, Calvin Klein, այս կտրոններն ա, ահա, այսպես շատ նուրբ, շատ հանգիստ, այնպես եմ վերցրել այս անգամ, այնպես ուզեցի ընտրել, որ ավելորդ բաներ չլինի, հենց ինքը հանգիստ լինի հարմար շորիկների համար, ամառային, զուտ ամառային, առանց ավելորդ ոչ մի բանի, այնտեղ կային, որ արդեն ուրիշ ֆիրմաներ, այստեղ ինչ-որ զիզիկ-պիզիկներ, ես այդպես չէի ուզում, ահա, սրանք իննա, 38 չափսնա, ես 38-ն եմ հագնում, այս իր կտրոնը, ահա, այս էլ ամուսնունս ա, այս նասկիներն ա, այս շատ լավն ա, շատ գովեցին, երկու զույգ ա, այստեղ Ալենինը, բայց չէ, Ալենինը այստեղ չեսի, մի հատ ինձ, մի հատ ամուսնուս երևի, կամ նորից կգնեմ էլի, իշտեղ ասեցին, որ շատ լավն ա, ու ինքը չի երևում էլի, չի էլ սղում, շատ լավ ա բանի համար, այս իր կտրոնն ա, ահա, այնքան թեթև ա, այնքան թեթև ա, շատ թեթև, այս ամենա թեթև մոդելն ա, կար ուրիշը բան, բայց ամուսինս էլ ես հավանեց, որ էլի այսպես շատ հանգիստ շորտերի հետ հագնելու համար, որ ավելի հարմար լինի, ահա այսպես, չէ տղես, կտրտես թղթերը, ես էլ էսպես, ահա, ցույց տվեցի, հետո չասեք ցույց չտվեց, մինչ ընտրիքի ժամը ուզեցի մի համեղ բան պատրաստել երեխեքի համար և պատրաստում ենք կոզինախ, արդեն շատ կայի մալիքում, գիտեք ինչպես եմ այն պատրաստում, ահա, ես է Զոյկայի ու Ալենի ընտրիքն ա, այսինքն այս աղջիկներին էլ կա, այսպես ցույց տամ, այստեղ ա, ինչ են, գեղեցիկ են սիրուն տեսակի մակարոններն ա, սառը, քանի որ արդեն երեկոյ ա ու տաք բան չէին էլ ուզում, մեջը լոլի կա, վարունգ, եգիպտացորեն աղ, սև պղպեղ թթված էր, կանաչի էլ չեմ արել, որ երեխեքը հանգիստ են, Զոյկան տենց շատ սեր չունի կանաչի, այդ Ալենը շատ ա սիրում, Զոյկան չէ, այնպես որ ամենահամեղն ա, ամենաարագ, ամենալավ պատրաստվողը, որ սառը սառն էլ ուտվում ա, կարող եք մեջը պղպեղներ գունավոր, ինչ ուզում եք, ավելացնեք ու շատ համեղ ա, հեսա տեսեք ինչ հավեսով են ուտելու, այսպես ամենքի մի փոքր երեկոյի համար ընտիր ա, բարի լույս, բարի լույս, այսօր մենք գնանք հումալևը, արի գնացինք, մայեք ինձ սիրուն ծառերը, օ ինձ սիրուն ծառը, ինքը ծառը շատ ա սիրում, այն կողմն էլ, արի դե, գնացին, հա, Զոյկան բան ա ուզում ցույց տա, հա, որ դու շատ խելոք էիր, մաման քեզ ինչ առավ, որ դու շատ խելոք էիր, մաման ինչ առավ քո համար, կոնֆետ, կոնֆետ մեկ էլ, մատիկները, ճիշտ տան մատիկները, հա, այսպիսի մատիկներ ա, որ ինքը շարի մատիկների, սովորի համին չեն, ամել խաղան տիկնիկային թատրոն, այդպես բռնի արևս, մի անգամից այսպես ցույց տամ, այստեղ գնել եմ 6 հատ պաղպաղակի աման, Զոյկան ա ընտրել, բարի այսպես հարթ միայն, Զոյկան ես ընտրեց, ես ավելի սիրուն ա, չգիտեմ, ես, դու ես հավանել,
Մամանին մեկներ ասում, մեր ճաշակները երբեք չի բռնում իրար։ Ահա, էս էսպես։ Այնտեղ Ալենին մի հատ շապիկ եմ առել, իսկ նաստին է Վանի համար։ Ալենին ինչ արել։ Մայկա, այսպես հենց պահի արեվը կարճ նաստիներ բոթասների համար եւ մի հատ լավ բացել բացելա էլ, այսպես ցուստամ էլ տանը եւ մի հատ այսպեսի սիրուն բանի համար հիմիկ, այսինքն դե հիմա կասեք սեզոնը չի արդեն, բայց սիրում եմ, որ հագնում ենք ասենք բարակ ու այս ուսերին գցելու համար այստեղ այնպես է եղանակը, որ պետք է միշտ մի բան հաստոտ ունենաս հետդ, որովհետև տեսեք հիմա ես որ եկա շատ ցուրտ էր, հա էսա քամի էր, իսկ հիմա արդեն արևա, այնպես որ մի բան ու այս շատ լավն էր, դուրս շատ եկավ, գույնն էլ հաճելի է, մաուսիկը մի խոսքով, այս էլ մեր գնումները։ Այնտեղ էլ Ալենի մայկենա, այսօր կան տնից էր, չէ՞ էս բերել։ Գրիչի վրա իննա, լույսա վառվում։ Ահիմա չէ։ Օքեյ, դե լավ, հավաքենք ու մատիկներդ բացենք, շարենք, լավ։ Տեսեք ինձ սիրունա։ Եկավելի։ Մյուս թատիկին էլ, չէ, մի հատ պետք է լինի, որ խաղացնես, այդքաններ արևս։ Արի հիմա դες ուր է եկել, ըստե իբրնես կարթացողա, գնում ենք մի հատ մտնենք Թալիա, Ալեն, արի, արի, էլի Անգելնայի համար պիտի Հերի Փոթայի գիրք առնենք, արի։ Գնացինք։ Էլի։ Դե արի գնանք։ Էլի։ Ինչ էլի, դե դու դասավորի։ Ուզես լիտրատոպրակի մեջ կամ քո պայուսակի մեջ չկորի, գնանք մի հատ Թալիա մտնենք ու գնանք, լավ։ Հա։ Արի։ Խարագարակ դասավորումա, որ դուրս գան։ Գնանք մի հատ Անգելինային գիրք նայենք, կաթը չկա։ Դա Անգելի համար գիրք չարդ է։ Քի, ինքը պետք է իրան, ինքը պիտի կարդա, Հերի Փոթա պիտի առնեն։ Այդի մեր մոտի գրադարանում վերջացել է, ինքը մինչև բաներ արել են, ով որ գիտի արդեն, որ գալու է այդ շապատ այդ թեման, գնացել նախապես վերցրել էին, արի գնանք։ Էլենի ժամանակ ես նախապես բոլոր հատորները վերցրել էի գրադարանից, Էլենի այդ խնդիրը չեն ունեցել, գնա արևս։ Հիմա Անգելինային ունենք։ Արի արեն։ Հասանք, գնանք տեսնենք կա այստեղ, թե չէ, որովհետև այստեղ ավելի փոքրիկ ֆիլիալ է։ Բայց դե կլինի։ Ահա, գիրքը գնացինք։ Հիմա մի հատ սիրուն փաթեթավորենք։ Այստեղ կա փաթեթավորենք, որ նվիրենք Անգելինային։ Փաթեթավորը, ու վերջ։ Այլա բացիկ էլ դնել դաժը։ Այլա նույնիսկ բացիկ էլ դնել, այո, ինչի ոչ։ Այ եւ վերջ, փաթեթավորեցինք։ Վերջ, այստեղ էլ կարգի բերենք։ Այստեղ էլ այսպես վերցնենք մեր նվերը եւ գնանք։ Համոզված եմ, որ շատ ուրախանա, որ գնել ենք, ոչ թե գրադարանից ուղակի վերցրել ենք։ Գնացինք։ Փազումա, որ հասցնի ջրի վրայով քայլի։ Ես է գնացի, թողել էի բանի մեջ ինտերշպարի առևտուրը։ Բանրեղ եմ բան եմ գնել։ Փազումա, որ տեղով անցնի։ Հանգիստ, գալիս եմ ես։ Սիրունա ջուրը, զոյ։ Շարժվում է մոստը, դրա համար այրան հետ ակսքիր։ Ու ջուրի կամրջակա։ Չէ, ես երկու հատնա, գնացին։ Այս պետքա գնանք արդեն։ Հա։ Օխ։ Զակուկ։ Արի, չի կարելի ձեռք տալ։ Գնացինք, ավտոբուսը կանգնած է։ Արի։ Ապրես գնացինք։ Դե վազի։ Մենք արդեն տանն ենք, այսպիսի մացառելա ենք գնել։ Չախամում։ Այս Զոյկայի բեբիկի շամպույնի, չէ՞։
amanna, baiți te menk chen cocta gorde, lav levatele, încă jura le tinem, o espes xamuma. Erecva video imaj, așa mi mama artic testen, metate nes shampoo ina xamum es axchica, jura xamum. A espisi panri tesac nerem gnel, ricota i tesac nerem, mi xosco espisi hameh panregen, u es es panij nejna, tesec vosh banov, 4 sahat, emertal tesaki panira, espes erechet uzume in sarke nere, ca se ti aveli lava arnem, canduc de neket panire, pchat snec, catrec, banane, norit, esira meci sous nerna ierevi. Mezer în bană, panire, vor că trăinesc ca neverțne, heto. Mina lui a ima unem chisat uriș panir, terin. Mi hoscove se stoi ca e șocolatna, e se. Zăcnica. Mincar tentam neng. Ես կրկին խոհանոցում եմ եւ պատրաստում ենք շատ համեղ տոլմա։ Այստեղ ինձ մոտ միսն է, կանաչին բրինձը, իսկ սա էլ են անմահական համեղ խճողակը, որը երբ ավելացնում ես ցանկացած տոլմային, տոլման դառնում է ուղղակի անկրկնելի համեղ։ Այստեղ ունեմ հարիսա, որը պատրաստել եմ միանգամից, ես պատրաստություն եմ տեսնում ճաշի եւ ընթրիքի համար։ Հիմա խճողակի մի մասն էլ ավելացնում ենք, այստեղ հյուսի մի մասը խճողակին, ահա ավելացրած վիճակը։ Փաթաթում ենք տոլման, այս մնացածի վրա ավելացրել եմ ջուր, լցնելու ենք տոլմայի վրա եւ դնենք կրակին։ Ահա այսպես մի քանի հատ էլ պատրաստել եմ խաղողի թփով։ Ուրեմն, մինչ մեր տոլման եփվի, մենք որոշեցինք պատրաստել պաղպաղակ եւ փորձել մեր պաղպաղակի ամանները։ Ինչ ունեմ այստեղ, աման, որի մեջ հարելու ենք, այստեղ աման, որով կարելի է դնել սառցախցիկ, կաթ եւ ունենք, յա, հարիչ եւ ISPC, պաղպաղակի հիմք, տեսնենք, թե դոկտոր Էդգարը մեզ ինչը առաջարկում, այս բազանա, շոկոլադային, ասեմ, որ իմ համար, այս դոկտոր Էդգարը առաջարկած պրոդուկտներ ամենալավն են, ամենահամեղը, ամենավորակյալը եւ դե գնային առումով ավելի բարձր են։ Մի խոսքով, տեսնենք, մի րոպե, իսկ եթե հետաքրում ա բաղադրությունը, թե ինչ կա, ինչ է այսպես, մի րոպե լույս ես, ահա այսպես պետք է կաթը լցնենք, սառը կաթը, հետո արդեն լցնենք փոշին, 3 րոպե հարենք ու դնենք գոնե ջանա 4 ժամ մնա, կարող ենք ավելացնել ինչ որ ուզում ենք, բայց դե մենք ոչ մի բան չենք ավելացնի, չէ, թող ինքը, այդ բալա, թող ինքը լինի միայն շոկոլադային, սկսենք Զորիկա, լավ, բայց ես էլ եմ սարքելու։ Սստկլոր։ Հա։ Այ մաղլի։ Ահա կաթը լցրել ենք, հիմա Զոյկան բազան է լցնի։ Ոչ մի սսկմած, փոշի, փոշին հելա։ Ահա, հիմա սկսում ենք հարել, սկզբում։ Հա։ Սկզբում դանդաղ, հետո արդեն արագ, 3 րոպե։ Իս ինչ ես անում։ Էսի։ Լավ, վեր։ Բաստացանք։ Հիմա ինչ պետք անենք։ Դատարկենք այս ամանի մեջ։ Ահա տեսեք, այսպիսի փրփրավուն զանգված ստացանք, ահագին շատացել է։ Հիմա դատարկենք այն ամանի մեջ ու տեղափոխենք սառցախցիկ։ Ու ես էսի կուտեմ։ Ու դու էսի կլպստես։ Դրան է սպասում անամպեր։ Սպասում ես, որ լպստես։ Տոլման արդեն պատրաստ է, լցրել եմ, որ փորձենք, տեսեք ինչքան փափուկ է, ինչքան հեշտ է կտրատվում և մեջն էլ շատ գեղեցիկ, շատ բերանում հալվող, համեղ, անզուգական տոլմա է ստացվում, ինչպես միշտ։ Գնացինք վայելելու, բարի ախորժակ։ Ուրեմն, պաղպաղակը սառել է, ամանները լվացինք, սիրուն պաղպաղակի մաքրեցինք, սուրճս պատրաստ է, այս էլ երեխեքը սրանով են սիրում, ինքը բան դառը շոկոլադա, որ լցնում ենք վրան, այս կիմոյի, հիմա լցնում ենք, ճիշտ է, իմ գթալը այնքան էլ, ես իսկական պաղպաղակի գթալներից դեռ չեմ գնել, ամեն դեպքում
Ամեն դեպքում լցնեմ, ցույց կտամ։ Ուրեմն իրականում ինքը հաստ էր երևի ստացվել։ Ջան, ա, լավ, արդեն պարզ է, սառնանու թազա մսեր կա, որ այսօր եմ դրել։ Սառած չէր, դրա համար չի հասցրել սառի։ Ես էլ դրեցի հենց այդ դարակում, որտեղ այդտեղ դասավորել է։ Մի խոսքով երեխեքին լցրել են արդեն։ Անգելես էսկիմոն բան ավելացրեց վրան, շոկոլադը թող գնան ուտեն, դե իրենց 4 հատ, ես չեմ ուտի, գնենք սայլ սարը, հետո արդեն վաղ առավոտյան արդեն սարը վիճակում մի փոքր կփորձեմ ես։ Զոյկա, բերենք։ Okay, լավ։ Մի զոյկան ճաշում է, ինչ ենք ուտում, այստեղ ունենք, որ հարիսային կեպես, զոյկայի համար առանձնացրել ենք, ինքը հարիսայի ձավարը չի սիրում, չէ, այստեղ ունենք բանի վարսակի փաթիլներով, որ պատրաստել ենք զոյկայի համար, հավի կրծքամսով վարսակի փաթիլներով կարակ չենք դրել, որովհետև էլի չի սիրում ինքը կարակով։ Բարիա խորջակ թագուհի։ Բախախոր։ Ուրեմն ասցի մի հատ էսպես ցույց տամ, տեսեք տարբերությունը, արդեն սա սովորական հարիսան է, ես լցրել եմ Անգելինայիս համար, այս սովորական հարիսայա կարակով, ես էլ արդեն ավսյանկայովն է, վարսակի փաթիլներովն է ու կրծքամիս մենակ, մի փոքր էլի կարակ, ես էլ հիմա ես կուտեմ Զոյկան, բայց բան է ուզում, էլի է ուզում, դաբավկա է ուզում, Զոյկային էլ լցնեմ, ես փոքր ափսեա այն, ճաշի զակուսկի ափսեա մեծ չի։ Այսքանը բավական է։ Դել էսպես տեսքը։ Ապրի մաղթիկը։ Արի։ Կոմ լա ռեսպեկտ։ Արի թագուհի։ Եղավ լավ էլ ծավաց։ Ինչ ես, ինձ նայի։ Մեծ աղջիկ։ Մեծ աղջիկ ես, որ ընգնում ես չես լացում։ Որ ես փոքր եմ, իստեմ լացում։ Հա, դե գնա։ Որ մեծ ես չես լացում, ճիշտ է։ Հա, բալես։ Բարևելն էլ չի մոռանում, հարևաններին բարևում է, հալո։ Չնկարեմ։ Ինչի՞։ Հիմա էլ չես ուզում։ Էլ չես ուզում նկարեմ։ Հելինա ինձ, չես ուզում որ նկարեմ։ Սովորեցի։ Ու սիրուն։ Նայ։ Բայց ես տնայիկ։ Տնայիկ։ Ասմանայք, որ կարում է տեղից բոկեն, ժամանակ բրդում ենք հետևից, մի քիչ հրում ենք, որ կարողանար գնար, այդ ասում հիմա ստեղ նայեք։ Անգել, մենք քեզ նվեր ունենք։ Արա քեզ օգնեմ։ Ասեք ինչն է։ Հելիպորտայա։ Արդեն ասեց։ Մենակ չասես, որ դա չի։ Հա, հետո։ Հա, բանն էլ ամեջ, բայց դե ասես կարա բերի փող, եթե չի ուզում։ Բացիկ էլ ենք դրել, էսի կտրոնն է, էս էլ բանը։ Ջանիշը։ Էս ֆոտո տո՞վ է գրել, դու ես։ Մերսի։ Մերսի։